Մեր հենարանը մեր ընտրողներն են, առնվազն այս փուլում, մեզ ձայն տվածներն են։ Մենք ինչ որոշում որ կայացնենք, պետք է հասկանանք ոնց ենք անում, որ այդ պայքարը ավելի ընդլայնենք եւ հասցնենք ճիշտ հանգրվանին։ Այս պահին կարող եմ ասել, որ մենք աննահանջ շարունակելու ենք մեր պայքարը, որովհետեւ հաշտվել, համակերպվել չի լինելու։ Սրանով աշխարհը չի փլվել եւ վերջացել ու դեռ մենք բազմաթիվ ուղիներ կան պայքարելու, մեր պայքարը շարունակելու ենք, ուրիշ տարբերակ չկա պարզապես։ Բայց հասկանում ենք նաև այդ հիասթափությունը, այդ վրդովմունքը, որ մեր հայրենակիցները ունեն։ Մեծ ակնկալիքով, մեծ հույսով, ծանր զրկանքների գնով պայքար են մղել, որ այս իշխանությունը չլիներ։ Դեռ կա, դրա համար պետք է գտնենք ճիշտ լուծումներ պայքարը շարունակելու համար։ Այս պահին նորից եմ կրկնում, իմ նպատակը մեր հայրենակիցներին տեղեկացնել, թե մենք ինչ ընթացքի մեջ ենք եւ մեր հաջորդ քայլերը որն են լինելու, որտեղ մարդկանց մոտ տպավորություն կա, որ անընդհատ եթե չենք խոսում, ինչով եք զբաղված, ցանկանում է ընդամենը ասել, ինչ պրոցեսների միջով առաջիկա օրերին պետք է անցնենք։